Բայց այսօր վերջին սեանսն է։ Դու էլ էիր ուզում չէ՞ այդ մուլտը նայել։ Չէ, Պետյա, մենք կինո չենք գնա։ Բայց ինչու, Կատյա։ Այսօրը համար, մենք չենք կարող նրան մենակ թողնել։ Ողջույն բոլորին։ Իսկ ինչու եք այստեղ նստած։ Մենք էլ ձեզ էինք սպասում։ Տատիկը գնացել է ատամնաբույժի մոտ, իսկ մենք պետք է Իպոլիտին հետևենք։ Դրա համար էլ ստիպված ենք այստեղ ցցվել։ Ուշադրություն մի դարձրու, ուղղակի Պետյան երազում էր կինո գնալ, դրա համար էլ բոլորից նեղացել է։ Իսկ ձեզ ոչ ոք չի կարող փոխարինել։ Ով? Օրինակ ես։ Ես գիտեմ փոքրիկին, նա ընտելացել է ինձ։ Ուրեմն մի քանի ժամով փոխարինիր մեզ, լավ, շուտով կվերադառնանք։ Իպոլիտ, Իպոլիտ, ի՞նչ է կատարվում։ Երեխաներ, կարող եք չթաքնվել, ես չեմ բարկանում, բռնեք ձեր գնդակը։ Իպոլիտ, ինչ ես անում, քեզ կարող են նկատել։ Մի վարկյան աչքս թեքեցի ու նա կորավ։ Ինչ? Առանց խուճապի, դու օգնության կանչիր մյուս տուրբոզավրներին։ Իպոլիտը հեռու գնալ չէր կարող։ Ոչ մի տեղ չկա, գուցե տանն է թաքնվել։ Տունն արդեն տակնու վրա են կարել, բուլ, չեմ հասկանում ուր կարող էր կորչել։ Իպոլիտն ու մորագույն նորան մեքենան ստեցին ու գնացին։ Սպասիր, Իպոլիտ, մենք կհասնենք նրանց։ Նույնիսկ չգիտենք, թե նրանք ուր են գնում։ Ուրեմն կբաժանվենք խմբերի։ Թրակ, դու չես կարող օգնել հետապնդման ժամանակ, այնպես որ անտար վերադարձիր։ Ամենահետաքրքիրն առանցի ինձ։ Դու էլ ես մնում, տատիկը կարող է վերադառնալ նախան Իպոլիտին գտնել։ Տուրբոզավրեր առաջ։ Ինչ եք հավտո։ Ճանապարհը փակ է, նրանք էստեղով չեն անցել։ Պարզ է։ Հիմա էլ ստիպված եմ անիվը փոխել։ Անգիտես, սա մեր փնտրած մեքենան է։ Պատկերացնում եմ ինչքան կուրախանան, երբ տեսնեն մեքենան ու Իպոլիտին։ Ոչ, մենք նրանց գտանք, մեքենան ու Իպոլիտին։ Ստիպված եք մեքենան վերադարձնել, անիվն էլ փոխեք, հա՞։
Այո, պետք է անիվը փոխել։ Էլ պետք չի։ Ալո, արևան գելեն մեքենաս։ Ոչ, չէ, արդեն չէ։ Նույնիսկ անիվն է փոխված։ Այ քեզ հրաշք։